Վանացայինի հայդակիրներուն եւ հաղորդաշարներուն շարքին եղավ աշակերտական ճիշտ հնչենք մրցանք հաղորդաշարը, որ շուրջ 4 ամիս հայկական վարժարանները միջնագարկի 6-րդ, 7-րդ եւ 8-րդ կարգերու աշակերտներու մասնակցությամբ մեծ հետաքրքրություն ստեղծեց։ Մրցանքին ավարտականը դեի ունեցավ Աստագի Փյունիկ սրահի մեջ, ուր բացման խոսքով հանդես եկավ հաղորդումը բարող Հուրի Պապազյան Էմիյան, որ թվեց հաղորդման կաղապարը հղանալու, աբազային մշակելու եւ գործադրության տնելու հոլովույթը, շնորհակալական խոսքեր ուղելով մրցանքին հովանավոր Բուրչամուդի քաղաքապետության վարժարաններու դնորենություններուն եւ Վանացայինի դնորենության եւ իր գործընկերներուն, որոնց հավաքական աշխատանքին շնորհիվ հաջողությամբ պսակված էր հաղորդումը։ Անշուշտ շնորհակալական չեմ խոսքեր նաեւ մասնագից աշակերտներուն, անոնց ծնողներուն եւ ուսուցիչներուն։ Ան ապա ներգայացուց տարական գազմին անդամները Սակո Գիրագոսյան, դոկտոր Սետա Քիլեջյան եւ Արմեն Աբդալյան։ Ավարտական հանքրվան հասած էին 6-րդ կարգեն Արենի Խաչադուրյան եւ Հրակ Ստեփանյան, Մելանկտոն եւ Ագասլանյան Ջեմարանեն եւ Ասկայն Երիշեմանուկյան քոլեջեն։ 7-րդ կարգեն Գալի Խուդավերդյան եւ Մերի Բալի, Մելանկտոն եւ Հայգարսլանյան Ջեմարանեն եւ Հայ Ավետարանական քոլեջեն։ Իսկ 8-րդ կարգեն Պերլա Կանտարջյան եւ Մերի Քևորքյան, Քևոր Կարբոյան վարժարանեն եւ Ասկայն Եիշեմանուկյան քոլեջեն։ Մրցանքը սկսավ 6-րդ կարգեն, Սակո Գիրագոսյանի ուղաց բարերուն ուղակրությունը հնչեցին Հրակ Ստեփանյան եւ Արենի Խաչադուրյան, որ առաջին հանդիսացավ։ Ապա 7-րդ կարգի մասնակիցներուն բարերը հարցուց դոկտոր Սետա Քիլեջյան։ Այս տասակարգի մեջ առաջնությունը խլեց Գալի Խուդավերդյան։ 8-րդ կարգի մասնակիցներուն Պերլա Քանդարջյանի եւ Մեղրի Քևորքյանի բարերը հարցուց Արմեն Աբդալյան։ Այս տասակարգին բարակային Պերլա Քանդարջյանի հարցվեցավ չախչխել բարը։ Աշակերտուին չէի փոխարեն երկու անգամ չահեկեց, բայց ուշադրութեն է վրիվեցավ այս սխալը եւ Աբդալյան հայտարարեց, որ ճիշտ հեկած է բարը։ Քիչ հետ ներգաներենին խոսք առնելով նշեց, որ սխալ սբրտած էր եւ որ անմիջապես սրբակրվեցավ եւ հաղթական հրճագվեցավ Մեղրի Քևորքյանը։ Ամենայտեւս անգախային իրողութենեն թե նման մրցանքներ անպայման հաղթականներ եւ բարձյալներ պիտի ունենան։ Բոլոր մասնակիցները պետք է հայտարարել հաղթականներ նման օգտաշատ մրցանքի մը իրենց մասնակցությունը բերելուն համար։ Ապա խոսք առավ Վանացայինի դնորեն Ավո Գիդանյան, որ շեշտեց Վանացայինի առաքելությունը, խոսեցավ Մոդի Գաբակայի ծրագիրներու մասին եւ ընդգծեց, որ լիբանանահայության հարազատ ցայնը Վանացայինը իր ուղին միտի շարունակե առանց ընդգրկումներու։ Այնուհետև դե ունեցավ մրցանակապաշխություն Ցերան Բուրչամուդի քաղաքապետ Անտրանիկ Մսրլյանի, որ հաղթականներուն հանձնեց համագարկիչներ, իսկ երկրորդ ասված մասնակիցներն ալ ստացան իրենց նվերները Վանացայինեն։